Շարունակում ենք խորացված դասընթացներ, այսօր հավի բդուլներ ենք սարքում Քրիստի հետ, իրա հորինած ռեցեպտն է, այս վիդեոյից ա տեսել։ Տենց բազմանշանակ ֆորմայով կտրվածքներ ենք անում հավի բդուլների վրա, այսինքն անում ենք որ նա Քրիստը անում է, ես էլ տենց կողքից նայում եմ։ Սա չեմ բացատրելու, հիշեք այս ամենը։ Էսի էսթետիկա։ Էսի էսթետիկ չի։ Ընթացքում մարինացնում ենք մեզ կոնյակով։ Հա, ինչ է։ Էս ինչքան մարզուի զիբիլ կերբան, ասես կա բաժակից։ Սև բղբեղը։ Ավելացնում եմ սև պապա։ Ռաբիլ պապա։ Չի գալım։ Ազիզ, ես լայֆհակ եմ տեսել։ Այ դու քո լայֆհակ։ Եթե տեսաք, ավելացրեցինք սև բիբար, կարմիր բիբար, աղ, սոյայի սոուս, սխտորի փոշի ու չիլի հատիկներ։ Հետո դիստանցիոնն սենց խառնում ենք։ Համար է քլը։ Օ, խոտես ինչ լավն է։ Որպես գառնիր սարքում ենք պյուրե։ Առիթից օգտվելով ասեմ, որ ես ու Քրիստը հեսա գիրք ենք անում ռեցեպտների, այնպես որ կարեք դոնեյշններ անեք։ Մի կես ժամ էս բդուլները պահելուց հետո դնում ենք արդեն դուխովնյա։ Եփելուց հետո դնում ենք մատուցվող ափսեի մեջ, սարքում ենք վրան լցնելու թանձրուկը կարագով, պարմեզանով ու համեմով։ Սոուսը լցնում ենք վրան ու գնում ենք ուտելու, այդ մասը չեմ նկարել, որ վիդեոն էսթետիկ լինի, դուք էլ հետևեք էջին ավելի շատ խորացված դասերի համար։